Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում։ Ես հույս ունեմ, որ մեր հետագա աշխատանքը նույնպես հանգիստ եւ աշխատանքային մտնոլորտում կանցնի։ Ուզում եմ ձեզ նաեւ խնդրել, հորդորել, որ այն պարագայում, երբ որ ինչ-որ բան կա, որը որ ձեզ անհանգստացնում է աշխատանքային առումով, որ դուք ազատ զգաք ձեզ ինձ հետ կապվելու, ես փորձում եմ իհարկե բնականաբար ինչ-որ ձևով քայլում եմ, բայց մտնում եմ ինչ-որ սենյակներ, փորձում եմ հասկանալ, թե ինչ է կատարում, բայց այնուամենայնիվ դա բավարար չէ։ Եվ այն պարագայում, եթե դուք կգտնեք, որ ինչ-որ բան պետք է փոփոխության ենթարկվի, խնդրում եմ այդ հարցով կապի մեջ լինել։ Պետք է ասեմ, որ մենք այս տարի նաև մեծ մի քանի, այսպես ասած, նախաձեռնություն պրոյեկտ սկսեցինք իրականացնել, մասնավորապես երևի թե մենք գարնանը արդեն ավարտին կհասցնենք սրճարանը, որը որ կսպասարկի մեզ բոլորիս, եւ վերելակները փոխեցինք, եւ էլի տարբեր պրոյեկտներ են լինելու։ Ես ուզում եմ այնպես լինի, որ ազգային ժողովը այս մի քանի տարվա ընթացքում հնարավորինս մենք փոփոխությունների ենթարկենք, նորացնենք եւ մեր աշխատանքը էլ ավելի հեշտացնենք եւ որակը դրա շնորհիվ նաեւ նույնպես բարձրացնենք։ Ասի երկար չեմ խոսալու, բայց սկսեցի երկար խոսալ։ Ձեզ, ձեր ընտանիքներին ցանկանում եմ լավ տարի, խաղաղ տարի մեզ բոլորիս եւ առաջընթացի տարի։ Մենք այդ հնարավորությունը ունենք, մենք այդ ուժը ունենք, ես դա գիտեմ եւ գիտեմ, որ կարող եմ հենվել ազգային ժողովի աշխատակազմի, իմ գործընկերների, իմ գործընկեր պատգամավորների վրա։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ձեզ բոլորիդ եւ շնորհավոր գալիք 2024 թվականը։ Լավ եղեք։